Ջուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պատվարժան դատարան, բանտը դա մենք բոլորս էլ գիտենք հանցագործների տեղն է, եւ Լիդիա Մաշտաշյանը հանցագործ չի, Լիդիա Մաշտաշյանը հայրենասեր աղջիկ է, հայրենասեր հայուհի է, որը որ շատ շատերը կցանկանային, որ Լիդիա Մանթաշյանի պես հայրենասեր լինեն։ Լիդիա Մանթաշյանը հայրենասեր է 1000 տղուց, դրսում գտնվող 1000 տղուց, ովքեր մտածում են իրենց փողի եւ փորի պաշտոնի համար։ Բայց ի տարբերություն նրանց Լիդիա Մանթաշյանը մտածում է իր հայրենիքի համար, մտածում է իր հայրենիքը կորցնելուց եւ պաշտպանում է իր հայրենիքը։ Ես խնդրում եմ, ուստի խնդրում եմ բոլորիս անունից։ Ես ինձ ինքս վատ եմ զգում, որ ես դրսում եմ, բայց իմ քուրը կալանավորված է։ Խնդրում եմ, որ չառարկեք, խնդրում եմ բավարարեք միջնորդությունը, բոլորիս խնդրանքը Լիդիա Մանթաշյանին ազատ արձակեք։ Շնորհակալ եմ։